Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանի 2012 թվականի մարզային այցելությունները մեկնարկեցին Արարատի մարզից։ Գյուղատնտեսության նախարարը Արարատի մարզպետի գլխավորությամբ հանդիպեց համայնքների ղեկավարներին, ներկայացրեց գյուղատնտեսության ոլորտում նախորդ տարվա ձեռքբերումներն ու այս տարվա անելիքները։ 2011-ը գյուղատնտեսության ոլորտում ձեռքբերումների տարի էր, արձանագրում է նախարարը և նշում, որ ոլորտում միայն նախորդ տարի 14.1% աճ է արձանագրվել։ Ներկայացնելով այս տարվա ծրագրերը, նախարարը դրանցից առանձնացրեց գյուղական համայնքներում կոոպերացիաների ստեղծումը և ընդարձակումը։ Միայն նախորդ տարի ստեղծվել են 35 կոոպերացիաներ անասնապահության ոլորտում։ Մենք վերցրել ենք եվրոպական երկրների փորձը, ամբողջ աշխարհը անցել է այդ ուղությամբ։ Հիմա մենք նոր հեծանիվ չպետք է հայտնաբերենք։ Եթե մենք ուզում ենք աշխատանքի արդյունավետություն ապահովել, դա միայն պետք է լինի միավորման հետևանքով, կոոպերացիաների ստեղծման հետևանքով։ Ոլորտի հաջորդ գերակայողությունն ըստ նախարարի համայնքների գյուղատնտեսական տեխնիկայի մեխանիզմների կատարելագործումն է։ Այս ուղղությամբ ևս լուրջ աշխատանքներ են տարվում։ Պայմանավորվածություն է ձեռքբերվել մի քանի կազմակերպությունների հետ երկարաժամկետ և մատչելի գնով լիզինգային եղանակով գյուղտեխնիկայի տրամադրման շուրջ։ Հաջորդ գերակայողությունը նախարարի խոսքով Եվրամիության պահանջներին համապատասխան սննդամթերքի անվտանգության ոլորտում իրավական հիմքերի ստեղծումն է։ Նախորդ տարի առաջին անգամ ցորենի սերմնաբուծության և սերմնարտադրության ծրագրի շնորհիվ ավելացավ հացահատիկի բերքատվությունը, աճ գրանցվեց նաև գարու արտադրության ոլորտում։ Ընդհանուր առմամբ 2011 թվականին 20,000 հեկտար ավել հացահատիկ է ցանվել։ Այս տարի առաջին անգամ նախատեսվում է Հանրապետությունում իրականացնել անասնագլխականակի արհեստական սերմնավորման գործընթաց։ Մթերատվության ավելացումը մեզ համար շատ կարևոր է, որովհետև մենք Հանրապետությունում այսօր մեկ կովի միջին կաթնատվությունը կազմում է մոտարապես 2000 կիլոգրամ։ Շատ ցածր ցուցանիշ է, և մենք ձգտելու ենք առաջիկա մի քանի տարիներում գոնե հասցնել 3-3.5-ի։ Նախատեսվում է տոհմային կազմի բարելավման համար նոր ցեղատեսակներ ներգրել։ Գյուղատնտեսության նախարարը նշեց, որ հողօգտագործողներին մաչելի գներով դիզվառելիք կհատկացվի։ Գործընթացը արդեն սկսվել է։ Ճիշտ է, ձեր մարզին այսօրվա վիճակով հատկացված է, կարծեմ, այսինքն ներկրվել է 1350 տոննա մոտարապես։ Այդ գործընթացը շարունակվում է, արդեն Հանրապետությունում են վագոնները և իրար հետևից գալիս են մեծ քանակներ։ Գյուղմթերքի իրացման խնդիրը գյուղացիները կարող են լուծված համարել։ Այս տարի արդեն մենք մեկ ամսից ավել սկսել ենք այդ աշխատանքները, բոլոր մթերողների հետ մենք լուրջ աշխատանք ենք տանում և հասնելու ենք նրան, որ բոլոր մթերված հումքը միայն իրականացվի ուրեմն պայմանագրի հիման վրա։ Հանդիպման ժամանակ համայնքների ղեկավարներն իրենց հերթին հարցեր ուղացին գյուղատնտեսության նախարարին։ Սերգո Կարապետյանը խոստացավ հետամուտ լինել բարձրաձայնված խնդիրներին։ Արարատի մարզպետ Էդիկ Բարսեղյանն իր հերթին շնորհակալություն հայտնեց գյուղատնտեսության նախարարին ծավալված ակտիվ աշխատանքի համար։ Այս տեմպելով, որ գյուղնախարարությունը այս քաղաքականությունը որդել է իր առջև, ես կարծում եմ մեր գյուղատնտեսությունը առաջ կա մի քանի տարին տարածաշրջանում կունենա իր ցանրագշիր տեղը, և մենք բավականին մեծ ծավալներով գյուղատնտեսական մթերքներ գիրացնենք հանրապետության սահմաններից դուրս։ Լուսինե Հովանեսյան, Արման Գրիգորյան, Սլաքեյեմ, Արարատի մարզ։